Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հաջողվել է հրադադարի պայմանավորվածություն ձեռք բերել։ Այս մասին 3 պետական հեռուստալիքի եթերում հայտարարեց Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը։ Միջազգային հանրության ներգրավվածության շնորհիվ հաջողվել է ձեռք բերել այդպիսի պայմանավորվածություն, հուսանք, որ Ադրբեջանը կշարունակի պահպանել այդ հրադադարը։ Պաշտոնական Երևանը, սակայն, այլ մանրամասներ չի հրապարակում, ինչ պայմաններով է ձեռք բերվել հրադադարի պայմանավորվածությունը կամ պաշտոնապես երբ է ուժի մեջ մտել հրադադարը։ Այսօր Հայաստանի եւ Արցախի բարձրաստիճան պաշտոնյաների մասնակցությամբ տեղի ունեցած անվտանգության խորհրդի համատեղ նիստից հետո ևս հրադադարի մասին մանրամասներ չհաղորդվեցին։ Սակայն Հայաստանի պաշտպանության նախարարության հայտնած տեղեկությունից կարելի է ենթադրել, որ հրադադարը հաստատվել է սեպտեմբերի 14-ին ժամը 20:00-ի հատվածում։ Ռազմական գերատեսչության խոսնակ Արամ Թորոսյանը 3 օրվա ավարտին հայտնեց, որ 20:00-ից բոլոր ուղղություններով կրակը գրեթե դադարել է, էական միջադեպեր չեն արձանագրվել։ Արամ Թորոսյանի մյուս բոլոր գրառումներն այնուհետ բովանդակությամբ էին։ Պաշտոնական Բաքուն հրադադարի պայմանավորվածության մասին ընդհանրապես չի հաղորդում։ Ադրբեջանի արտաքին գործերի և պաշտպանության նախարարություններն այս մասին լռում են, իսկ ադրբեջանական լրատվամիջոցները, եթե այդ մասին տեղեկություններ էլ շրջանառում են, ապա հայկական կողմին հղումով։ Չնայած անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանի հայտարարությանը, թե հրադադարը հաստատվել է միջազգային գործընկերների ներգրավվածությամբ, քաղաքագետ Գուրգեն Սիմոնյանը շեշտում է. հայկական զինված ուժերը մարտի դաշտում իրենց գործողություններով են պարտադրել հրադադարը։ Չեն կարծում, որ նմանատիպ հակադրության անդիմամարտության կարող են բախվել հայ զինվորի զանգվածային սխրանքների միջոցով։ Դա կարող է լինել նաև Հայաստանի Հանրապետության զինված ուժերի պարտադրման վերջնարդյունքում։ Իշխանության բարձրաստիճան ներկայացուցիչներից միայն ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանն է այսօր Ֆակտոր TV-ի հարցինի պատասխան անդրադարձել հրադադարի հաստատմանը, շեշտելով Վաշինգտոնի դերակատարությունը։ Երեկվա, այսպես ասած, իրավիճակի շտկման մեջ մեծ դերակատարություն է ունեցել Ամերիկայի Միացյալ Նահանգները, և դա շատ ողջունելի է։ Ռազմաքաղաքական հարցերով փորձագետ Արեգ Քոչինյանը հրադադարի հաստատման 3 հնարավոր պատճառ է նշում։ Առաջինը Ադրբեջանի արտգործնախարարն էր դեռ 3 հայտարարել, որ իրենք առաջարկում են հումանիտար հրադադար կնքել, ինչ որ ժամկետով զոհվածների մարմինները փոխանակելու և այլ հարցեր լուծելու համար։ Սա մի տարբերակն է։ Երկրորդ տարբերակը, ըստ էության մենք գիտենք, որ Միացյալ Նահանգների բանակցած հեսպայության Բաքվում է, և Բլինքենը պարբերաբար այս թեմայով հայտարարություններ է անում, այսինքն արևմուտքի միջամտության որոշակի հրադադարային տրամաբանության հասնելու տարբերակն է։ Եվ վերջապես երրորդը, գիտենք նաև, որ Սամարգանդում այսօր և վաղը պետք է լինեն Պուտին Ալիև և Պուտին Էրդողան հանդիպումները։ Չի կարելի բացառել, որ հրադադարը կապված է այս տրամաբանության հետ։ Քաղաքագետ Գուրգեն Սիմոնյանը կարծում է, որ այս հրադադարը երկար չի շարունակվի, նրա խոսքով դասական առումով կա ռազմական դրություն հայտարարելու անհրաժեշտություն, սակայն դա տնտեսական և այլ խնդիրներ է առաջացնելու։ Ես կառաջարկեմ հետևյալ մոտեցումը. առանց ռազմական դրություն հայտարարելու իրականացնել մասնակի զորահավաք և իրականացնել ակտիվ ռեզերվի պատրաստության կարճաժամկետ հավաքներ և արժանքներ։ Դա չի արվում, այո, դե պետք է արվի։ Սեպտեմբերի 13-ից Հայաստանի սուվերեն տարածքի նկատմամբ Ադրբեջանի սանձազերծած ռազմական ագրեսիայի հետևանքով Հայաստանում ռազմական դրություն մտցնելու հարց նորակարգում է 3 խորհրդարանում հայտարարեց Նիկոլ Փաշինյանը։ Նախորդ օրը կեսգիշերից Հայաստանում ռազմական դրություն հայտարարելու նախագիծը գտնվում է իմ սեղանին, և մենք անվտանգության խորհրդի և այլ ֆորմատներով պարբերաբար գնահատում ենք իրավիճակը և նման որոշում կայացնելու անհրաժեշտությունը, և քանի այդ որոշումը չենք կայացրել, այդ նշանակում է, գտնում ենք, որ նման որոշման անհրաժեշտություն չկա։ Երեքշաբթի օրվանից Հայաստանի սահմանների նկատմամբ սկսված հարձակումից հետո պաշտոնական Երևանը հայտարարել է 105 զոհի մասին, իսկ Բաքուն 71։ Հայկական կողմն առայժմ չի հստակեցրել վիրավորների, գերության մեջ հայտնվածների և տարածքային կորուստների մասին տեղեկությունները։ Այս օրերին Հայաստանի 3 մարզերի սահմանամերձ համայնքներում վնասվել է 192 բնակելի տուն, որից 60-ը ամբողջությամբ